Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո, ձեզ հետ Դավիթն է և դուք գտնվում եք Da Game YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ, այսօր մենք խաղում ենք Roblox։ Նու հիմա ես եմ խաղում, հələ որ նայում եմ, թե մնացածը ոնց են խաղում։ Խաղալու ենք պահկվոցի, տենանք ոնց կստացվի։ Խաղ ավարտվեց, ինչպես տեսնում եք։ Հիմա ընտրում ենք, թե ինչ կարտայում ենք խաղալու, իսկ հետո ընտրելու ենք, թե ինչ կարտայում ենք, թե ով ա բռնողը, կարելի ասել, իսկ մնացածը փախնողներն են, որ պետքա պահկվեն։ Այդ դաշտում առաջի անգամ էի խաղում։ Տենանք ով ա բռնողը։ Նաև հնարավոր է ես լինեմ։ Նշի, մենակ բանա։ Ես չեմ զետ։ Կոմենտում է գրեք ձեզնից ով ա Roblox խաղում, ով ա այս խաղը ընդհանրապես խաղացել։ Կամ ընդհանրապես սիրում եք Roblox, թե չէ։ Հիմա տենանք որտեղ կարելի է ստեղ պահկված։ Կարող է անցքերում միտեղ պահկվենք։ Չգիտեմ։ Ստեղ չենք կարող ելնենք։ Չէ, տեղ չկա։ Դժվար է։ 20 վայրկյանում պետք է հասցնենք պահկվենք հիմա։ Քելի գնանք աստիճանի մոտ։ Շատ վտանգավոր բաներ եմ անում, ես հիմա արդեն պիտի պահկված լինեի, բայց քանի որ ես հեսա կարտայում առաջին անգամ եմ, չգիտեմ որտեղ կա նորմալ պահկվելու տեղ, իսկ որտեղ որ չկա նորմալ պահկվելու տեղ։ Վայ, էլ ինքը, ես ինչ արեցի, խաղը սկսավ։ Կարելի ասել բռնողը կապանքներից ազատվեց, չգիտեմ, դուք կարող ա սկզբում տեսել եք, որ կապույտ գույնով փակված էր, կարելի ասել, եթե վիդեոյում երևացել է, ստեղ միտեղ կդնեք, կտենեք։ Տենանք, այնտե ոնց որ տպը լինելու տեղ կա, բայց չեմ ճարում ես։ Բռնողի հետևից կարելի ասել սենց ոնց որ կրակների նման բաներ ա թողում մեջքից, ոտերից, սենց ծուխ ա գնում։ Թռնենք ստեղ։ Թռնենք ստեղ, թռնենք ստեղ, թռնենք ստեղ։ Թռնենք, թռնենք, թռնենք։ Մենակ թռնում ենք այ մարդ։ Օ, սրա մեջ էլ ա ալնում մտնել։ Վախ, արա եկել։ Վայ, բռնեց ժողովուրդ։ Էս կարտայում ես առաջին անգամ էի, այ որ մի հատ նորմալ ճանաչելու կարտա ընկնի, հեշտ կկարենամ պահկվեմ, բայց առաջին անգամ է ես կարտայում խաղում։ Քելեք նայենք որտեղ ա բանը։ Էս ինչ ա, ժողովուրդ։ Էս ինչ շարան են ստեղծել։ Օպաս։ Էսա բռնողը։ Բռնող, բռնող։ Լավ ժողովուրդ, ինձ թվում է այս պահերը այդքան հետաքրքիր չի, եկեք խաղը պրծնի մի րոպե քանի վայրկյանից ու շարունակենք։ Ժողովուրդ, խաղին մնացել է 4 վայրկյան ու մենակ 4 հոգու չի բռնել։ 10 հոգուց բռնել է 6 հոգուն։ 4 հոգի ողջ են մնացել։ Հատ ունենց կարտա, որ ճանաչում եմ, էլի այդ կարտան։ Մենակ ոնց որ այդ կարտան չէի ճանաչում, որ հենց նոր ընդ էի։ Արա, նույն կարտան չի, էսի ժողովուրդ։ Նույնը չի, չէ, բայց։ Այս անգամ էլ ես չեմ, էլի դզեց։ Բայց մնում է այս անգամ էլ շուտ չբռնեն, կարենամ նորմալ պահկվել։ Պահկվելու ժամանակը ախր քիչ է, էլի, մի րոպեն հերիք է ձեզի պահկվելու համար։ Այսքան մեծ դաշտում մանավանդ։ Մանավանդ։ Լսի, կարող է, որ ես պահկվել չգիտեմ, խոսքի մնացածի հետևից գնամ։ Տենամ ուր են գնում։ Այ, այս հեծանիվի վրա չենք կարա ելնենք։ Կարանք ոնց չենք կարա։ Հələ գրեք ձեզնից ով է կարում լավ պարկուր անի։ Կամ եթե ուզեք, կարանք պարկուրի վիդեոները նկարենք։ Կարամ Minecraft-ում պարկուր անցնենք, կարանք Roblox-ում անցնենք, կամ եթե ուրիշ խաղ գիտեք, որտեղ որ պարկուր կա, կարանք կարաք այդ խաղի անունը կոմենտում գրեք, այդ խաղում անցնենք։ Գելեք ելնենք ստե։ Շատ վատ տեղեր է, ախպեր։ Ահա որ վատ տեղեր է։ Ասենք ստե ինչ անեմ, մտնեմ տեմ պուշկի հետ։ Չէ, մեծ է։ Էսի շատ վատ տեղ է, դրա համար էլ դուրս եկա։ Եթե գիտես այս տեղի մասին, անիմաստ է բան անել։ Եթե բռնողը գիտի այս տեղի մասին, կարելի ասել անիմաստ տեղ է ստե պահկվելը։ Բռնողին ինչքան ժամանակը չեմ տեսել։ Տեն ասե տուր է։ Բա, մամա Բա որտեղ կարելի է պահկված, լավ։ Օրա հինո, հինա, հինա։ Եկավ, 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 եկավ։ Ո, բռնեց արա։ Արա ոնց որ սաղ ծակուծուկը իմանալուց էլ։ Ոնց։ Էս աստիճանի վրա կարա իր ելնեիր։ Վայ, արա։ Սրա արագությունն էլ վատ է, էլի։ Ինքը մեծ արագություն ունի։ 9 հոգուց մենակ 3-ն են ողջ մնացել։ Թե 3-ին է բռնել։ Չէ, 3-ն են ողջ մնացել։ Լավ բռնավ։ Արա, բայց կարտեն շատ վատն է։ Մտ նորմալ պահկվելու տեղ չկա, որ ասես կարաս գնաս ատե պահկվես, ուտեով անցնողը քեզի չտենա։ Ուրիշ կարտաներում լիքը տենց տեղեր կա, ես էլ գիտեմ այդ տեղերը, բայց այս կարտայում ոնց որ չլինի տենց տեղեր։ Կամ էլ կա, մենք տեղյակ չենք։ Օրա, սա, ահա, էսի լավ պահկվելու տեղ է, պրոստը չէինք տեսել էս լաբիրինթոսը։ 55 վայրկյան։ Տենանք էլ ում կհասցնի բռնի։ Հələ կտենանք մնացածը հեչ ուր են։ Էս որտեղ օրա։ Ինչ-որ պատի հետևում ա։ Էս էլ ա ինչ-որ պատի հետևում։ Էսի պրոստը քայլում ա շտանգեիքի վրով։ Էսի տելևիզոր ա նայում։ Էս էլ նույն մարդն ա։ Հիմա գնանք տենանք։ Այ, դու ես տելևիզոր նայում։ 1, 2, էս էլ 3։ 3 հոգի դեռ ողջ են մնացել։ Ու երեքն է կրին։ Հիմա տենանք հաջորդը ով է։ Ոչ թե ով է, այ որ կարտան է, դրանց, այս կարտայից հետո ենք տենալու ով է բռնող։ Արամատ լավ էլի։ Հա, նորմալ է, էսի արդեն գոնե պահկվելու տեղեր գիտեմ, որ նորմալ պահկվելու տեղերը են, որ կարաս պահկվես արխային, քեզ էլ դժվար ճարեն, հա։ Վազեցինք։ Արդեն որերորդ խաղն է, ես չեմ բան բռնող։ Քելեք քայլելու փոխարեն ստե տպեի ապարատ կա, կարանք տպը լինենք գազօջախի մոտ։ Բայց ստեղ վտանգավոր է դա, էլի, կարող է ծնվի, միանգամից խելքին փչի գա ստե։ Մտնում ենք սեյֆի մեջ, չէ, հələ չենք մտնում։ Գալիս ենք այստեղ, պետք է հելնենք այս սակի վրա, է, օբաս։ Մտնում ենք այս վազի հետևում ու հենց սեղմում ենք սրան, հետևում ենք իրան, տենենք ինչ անում։ Հենց գա մեր մոտ, մենք կարանք ռեսկի հելնենք ու փախնենք։ Արա, չի փախել էս տղեն։ Ուզում ա գա բռնի։ Ահա։ Ա, ոնց որ ինքն էլ է իմ տակտիկայից ուզում օգտագործի տպը լինի։ Ա, չէ, չօգտագործեց։ Էս ասամ էկրանը ես եմ շարժում, էլի, իրա կառավարելով չի էկրանը, ես կարամ խոսքի ես այնտեղ եմ։ Այնտեղ, այնտեղ, այնտեղ։ Մի խոսքով ինքը հիմա ինձնից հեռանում է։ Օ, ստեղ էս ով է։ Չգիտեմ ով է, բայց աչքիս հեսա մեռնելու է, որովհետև ով չգիտի, ով որ բռնում է, արագ վազելու, բան, հնարավորություն ունի, կարելի ասել ինքը մեզնից մի քանի անգամ արագ է վազում։ Բռնեց։ Օй։ 3 րոպեից խաղը վերջանում է։ Այս աչքիս ընկերներ են, գիտես, որտեղ չի բռնում այս տղուն դեմը կանգնած։ Ընկերներ են կամ չգիտեմ, որովհետև դիմացով անցնում է, չի տենում, կամ էլ կարող է հետևում էր, պրոստը օբա ինքը սենց գնում է։ Սպիտակ արջ։ Կամ կարող է սև է, պրոստը իմ մոտ բագ ա եղել։ Չէ, всё-таки սպիտակ է։ Այս տոնածառի վրա խի է ման գալի։ Օպա, ՏՊ-ի ապարատ։ Արա! Բռնվեց վերջը։ Փաստորեն ծանոթներ չէին։ Արա, նա երկու հոգի տակը։ Ինձի հələ որ չի բռնե, ես ստեղ իմ համար կայնած եմ։ Որ սեղմում ենք այս, որ գրած է, 7-ից 9 կամ 9-ից 7։ Դրա տակը որ գրած է անգլերեն տառերով, դրանց որ սեղմում ես, ՏՊ ես ելնում։ Նայում ես իրան։ Դմ, դմ, օդի մեջ, օդի, Արա մարդ էլ երկու հատ թողի գնա։ Այ քեզ արջ։ Այնա ես այ այն սեյֆի իր հետևի սեյֆի մեջ եմ։ Դե կարող է դա սեյֆ չի, պրոստը ես այդ դրա դուռը բանը սեյֆի եմ նմանացնում, որովհետև շատ ոնց որ պինդ դուռ լինի, որը որ ցելի բանով ֆռացնես կփակես։ Մնաց 24, 23։ Քելեք գիտեք ինչ անենք, սենց շատ անկապ է, քելեք վերջի 10 վայրկյանին հելնենք վազենք։ 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վեր մենք հաղթեցինք։ Լավ ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, շնորհակալություն դիտման համար, ցտեսություն։